Padvalne nes khona ver mamra kalelei, vor es sunk er achum. Ճիշտ ասում Ընկերջան, բա ես էլ ինչ եմ արել, հանուն սիրո գնացել ասել եմ, Ամերիկա, դառնեմ ղարի բայացպես. Հանուն սիրո վրա, թե հանուն սիթիզենի. Ես էլ հանուն սիրո հարսանեկան վարկ եմ վերցրել, որ հարսանի քանեմ. Ես 10 տարիա ճռում եմ, որ փակեմ.